normal չի հաղթանակած մարդու կողմից մարդիկ լացի մեջ են ամբողջ օրը։ Դրա համար այսօր աղոթելու ենք, որ այդ ցկի հոգին գնա ամեն մեկի կյանքից։ Բայց աղոթելուց առաջ ուզելու եմ դու ինքդ այդ հրճակումը անես, հրաժարվես այդ հոգուց։ Քանի դու դեռ չես հրաժարվել, դու իրան գրկած պահում ես։ Ես ինչքան ուզում եմ խոսամ, կողքից ինչքան ուզում եմ ասեմ, եթե դու դեռ չես հրաժարվել, ինքը միշտ մնալու է քո հետ, ինչքան ուզում ես մենք աղոթենք։ Դա գիտեք ինչ ասեմ, ոնց որ դու իրան քեզնից կապել ես, քարկապ ես գցել, մենք ինչքան է աղոթենք, այդ քարկապը չի փոխվում։ Դու ինքդ պետք է քարկապը բացես, հրաժեշտ ասես, մնաս բարով, ճակատագիրը բաժանում ամես, գնայել չգաս։ Ես էլ չեմ ուզում լացեմ, ուզում եմ ուրախանամ։ Հա գիտեմ, եղելա, բայց ես դրա համար արդեն ինչքան պետքա լացել եմ։ Հերիքա ինձ խափեց։ Հերիքա խափես ու այդ ողբի մեջ պահես իմ կյանքը, ինձ էլ կործանես, կողքիններս էլ կործանես։ Հա ինչ անենք, որ ցավացրել են։ Ցավացրել են, ցավացելա ինձ, գլուխս խփել եմ ցավից պատերին, բայց արդեն անցելա ժամանակը։ Հիմա ուրախանալու եմ, ավելի ուժեղ եմ, ավելի առաջ եմ գնալու։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Հիմա ես խնդրելու եմ իմ հետ կրկնես, հրճակում ենք անելու։ Բոլոր նրանց, ովքեր համացանցով են դիտում, ձեզ էլ եմ նույնպես դիմում, արեք ես հրճակումը։ Հրաժարվելու ենք սկի հոգուցրել ես։ Ես խնդրում եմ կրկնես իմ հետ։ Ասա, ես հրաժարվում եմ սկի հոգուց և մերժում եմ սկի հոգու իշխանությունը իմ կյանքում Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Հիմա աղոտ կանենք իրար այդ սիրելիս, հիմա կքշենք այդ հոգուն, հա։ Կասենք, գնա մեզանից է, մեր տներից էլ։ Մեր տներում, գիտես, եթե մտնում ես ամենօր տուն, ամենօր տունը բոլորը ասես լուր, տխուր, ուրախություն չկա։ Ու դու չես էլ հասկանում ինչից է, միգուցե հենց այդ հոգին բռնելա, տունը չեք էլ հասկանում ինչից է։ 7 տարի առաջ սկի մեջ էիք, մինչև հիմա չեք կարում դուրս գաք։ Մանավանդ երբ որ մարդիկ գերեզմաններից հետ են բերում մահացած մարդու նկարը ու դնում են տան մեջ, որ ամեն րոպե հիշեն։ Ոնց չեմ սիրում ես այդ նկարները գերեզմաններից բերած։ Այմար չեք կարա այդ մարդու մի հատ ժպիտով նկար դնեք տունը։ Այսինքն ուրախ ժպիտով կյանքով լցված նկար, որ իրան նայեք կյանքով հիշեք։ Միշտ դնում են այսպես տխուր ինչ-որ գուներով, տարբեր գուներով այսպես մի հատ նկար այդ մարդուց, այսինքն ու ամեն մտնողը նայում է այդ տխուր դեմքին, այդ մարդը այդքան տխուր չէ, ինչքան ներկայացնում եք։ Եթե իրան սիրում եք, այն իր ամենաժպիտով են ուրախ նկարը, այն կյանքով լցված նկարը, մեծ 2 մետրանոց դրեք զալում, ինչքան ուզում եք մեզ դրեք, որ ամեն անգամ մտնելուց ինքը ձեր հետ ժպիտով լինի, ոչ թե մտնելուց զգաստանաս, վայ, պապայի նկարը նայում է։ Ա, մեր տներում պիտի ուրախություն, սեր, խաղաղություն լինի, ոչ թե սուկ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք Աստծուն։ Արեք աղոթենք սիրելներս, հա։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր բոլոր վշտերը, ցավերը, մեր խնդիրները, Տեր։ Տեր, հենց հիմա մենք Հիսուս Քրիստոսի անունով հրաժարվում ենք ամեն սկի ոգու իշխանությունից մեր կյանքերում, և Հիսուսի անունով ասում ենք վշտի, սկի, ցավի օքի դուրս մեր կյանքերից, մեր ընտանիքներից, մեր հարազատների կյանքերից։ Հիսուսի զորավոր անունով մենք հրճակում ենք ուրախություն, խաղաղություն, սեր, երջանկություն մեր վրա, մեր ընտանիքների վրա։ Մենք հրճակում ենք միայն քաղցր հիշողություններ, օրհնություններ, մենք հրճակում ենք երջանկություն մեր հարաբերություններում, մենք հրճակում ենք ժպիտ մեր ընտանիքներում, մեր եկեղեցիներում, մեզ նայող ամեն մարդու կյանքում մենք հրճակում ենք ժպիտ, ուրախություն, խաղաղություն, ու ասում ենք ուրախ եղի, ուրախ եղի, մի անգամ էլ ենք ասում ուրախ եղի Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը։ Սատանան սիրում է տխուր դեմքեր։ Լսի, անգամ Մյունխաուզենը տխուր դեմքեր չի սիրում։ Ասում է ժպտացեք, ամենին սկսում է տխուր դեմքերից։ Հիշում եք այդ կինոն, հա։ Ասում է բոլոր հիմարությունները այս աշխարհում արվում են լուրջ դեմքով տխուր։ Ուրախացեք, ասում է ժպիտ ունեցեք մի քիչ։